Սպարտնոց վերածննդի հիմնադրամը ստեղծվել է 2011 թվականի մայիսից։ Հիմնական նպատակն է հոգևոր մշակութային արժեքների պահպանումն ու վերածննդը եւ Հայաստանում եւ Սփյուռքում։ Հիմնադրամը նկարահանել է մի հետաքրքիր ֆիլմ Խոյակ անվանումով, որտեղ պատմում է Արագածոտնի մարզի խոնարհված եկեղեցիների մասին, հայտնի եւ ոչ այնքան հայտնի։ Հիմնադրամը տպագրել է մի ուղեցույց քարտեզ, որտեղ պատկերված է Երևանի պատմամշակութային ուշադրանները, այգիները եւ լուսանկարներով զետեղված է այդ քարտեզի վրա։ Հիմնադրամը ունի մի ուսուցողական հետաքրքիր ծրագիր եւս, ուսուցանվում են երիտասարդ հայ երեխաները խաչքարագործության արվեստին։ Յուրահատուկ ծրագիր է պատարակը բեմից, որտեղ որը որ ծնունդ առավ 2012 թվականի ապրիլ ամսին, հենց այս բեմում Մայրաթոր Սուրբ Էջմիածնի երգչախմբի օգնությամբ եւ Հայր Վարդանի անմիջական մասնակցությամբ։ Մեզ համար շատ կարեւոր է երկի մրցույթ, հայ երկի մրցույթ փառատոնը, որտեղ որ մենք հենց հիմնադիրներս շեշտը դնում ենք անապահով երիտասարդներին, այն երիտասարդներին, որոնք որ կարող են երգել, բայց համապատասխան ուսուցիչ չունենալու պատճառով սխալ են երգում։ Կոնսերվատորիայի մասնագետների օգնությամբ, պրոֆեսորների օգնությամբ մենք այդ խնդիրը վեր ենք անում եւ հանրությանն ենք տալիս մեզ համար էլ այն երիտասարդները, որոնք որ ունեն երաժշտական հնարավորություն, ձայնային տվյալներ, բայց ուսում չունեն։ Սպարտնոց վերածննդի հիմնադրամի հիմնադիրների կողմից առաջացած այն միտքը, որ պետք է կազմակերպեն հայ երգի մրցույթ փառատոն, առաջինը որոշեցին կազմակերպել Ռուսաստանի Դաշնությունում, Մոսկվա եւ Սանկտպետերբուրգ քաղաքների հայ համայնքներում։ Օգտվելով առիթից ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնել նախ եւ առաջ Եզրաս Սրբազանին, Ռուսաստանի Դաշտությունում հայ առաքելական եկեղեցու թեմի առաջնորդին, որը շատ լավ եւ շատ հստակ կազմակերպել էր մեր լսումները եւ Պետերբուրգում եւ Մոսկվայում։ Հայ երկի մրցույթ փառատոնը անցկացվում է հետեւյալ կերպ. լսումներ, առաջին փուլ, երկրորդ փուլ եւ գալահամեր։ Գալահամերը տեղի ունենալու Երևան քաղաքում, որտեղ մասնակցելու են լավագույն տասնյակները յուրաքանչյուր մարզից, Լեռնային Ղարաբաղից եւ Երևան քաղաքում ընտրված լավագույն մասնակիցները։ Սկորավ ձեր դուր, փոթոթել է սիրտս մեռնուր, բախտ է ինձ գծեց ես կուր, ջանո ջան, սիրուն տղա, տուր այլ ուղս։ Հայաստանի պետական ֆիլհարմոնիայի առաջիկա երկու տարիների գերակա ուղղությունը գործնեության, դա ազգային և դասական երաժշտության հանրահռչակում։ Սպարտնոց հիմնադրամի այս ցանկությունը համընկնում է մեր աշխատանքային ավելի ճիշտ գերակա խնդիրների հետ։ Շատ կարևոր եմ համարում Երևանի Կոմիտասի անվան պետ կոնսերվատորիայի մասնագետների մասնակցությունը նման միջոցառումներին, որակի ապահովման խնդիրները ապահովելու հետ կապված։ Ես շատ ողջունում եմ այդ հիմնադրամի գործունեությունը, քանի որ մենք կարողանում ենք հայտնաբերել տարբեր ժանրերի վոկալ արվեստի, գոնե իմ մասով դա ժողովրդական երգն է, դա հոգևոր երգն է, դա դասական երգեցողությունն է, էստրադան է, լավագույն երիտասարդների։ Եվ արդեն շուրջ մեկ տարի է հանձնաժողովներ են աշխատում, ես աշխատում եմ ավելի հաճախ լսել նրանց և գտնում եմ, որ մենք ունենք շատ տաղանդավոր երիտասարդներ և
ոչ անպայման մասնագետներ, այսինքն ոչ թե կոնսերվատորիայի շրջանակներում, այլ նրանք ուղղակի սիրողներ են, բայց դրանով հանդերձ նրանք բերում են իրենց մեծ հարգանքը, սերը հանդեպ ժողովրդական երաժշտությունը, դեպի դասական երաժշտությունը։ Իմ ցիլաո քնի Իմ ցի բալիկ ջան հելի լաո հելի Սկսել ենք մեր երթը Արագածոտնի մարզից, եղել ենք Թալինի, Ապարանի, Արագածի, Աշտարակի տարածաշրջաններում եւ այնտեղ ուրեմն կատարել ենք մեր լսումները։ Քանի գարուն է Գարիբներու սիրտը գունդ-գունդ արուն է կրունկ ջան գարուն է կրունկ ջան գարուն է Մեր հանրապետության լավագույն ուժերն են այնտեղ ընդգրկված։ Օրինակ դասական երգեցողության մեջ Գայանե Գեղամյան, Սուսաննա Մարտիրոսյան, սրանք մեր պրոֆեսորներն են, Աննա Մայլյան, էստրադային ժանրում Էմմա Պետրոսյան, Արմանուշ ուրեմն Հակոբյան, ժողովրդական ժանրում Արզած Ոսկանյան, Սամվել Գալստյան։ Երաժշտական դպրոց կար, որ ներկայացել էր տնորենը, երիտասարդ տնորեն էր, 30 տարեկան, իր երեխաների հետ, եւ հետաքրքիր էր, որ երեխաները մասնակցեցին նախընտրական փուլին, ինքն էլ մասնակցեց նախընտրական փուլին։ Դուք չեք պատկերացնի երիտասարդների ցնծությունը, նրանց պայծառ դեմքը, երբ դու խոսում ես Կոմիտասի մասին, ցավով եմ ասում, շատերը նույնիսկ չեն էլ տարբերում Կոմիտասը որն է, հայ երգը որն է, կլկլան մոտիվներով, թուրքական մոտիվներով երգը որն է։ Երեխաները ներկայացան, հետաքրքիր երգեր էին երգում, շատ մեծ խանդավառություն և ուրախություն կար նրանց ամեն ինչում, նրանց պատրաստակամության մեջ։ Երբ մեր հիմնադրամը սկսեց հայ երգի մրցույթ փառատոնի կազմակերպչական աշխատանքները, մեզ միացան մի խումբ կամավոր երիտասարդներ, որը շատ ողջունելի էր, և մենք ուզում ենք մեր խորին շնորհակալությունը հայտնել մեր երիտասարդներին։ Հայ դասական, ժողովրդական և հոգևոր երաժշտությունը շատ կարևոր և մեծ դեր է խաղում երիտասարդության, դաստիարակման և ճաշակի և հոգևոր դաստիարակման մեջ։ Սվարդնոց Վերածննդի հիմնադրամի և հիմնադրման և ամեն մի քայլի համար ես իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու Արագածոտնի թեմի առաջնորդ, գերաշնորհ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանին։